մենք ունենք իհարկե Հայաստանում մեր երկու մեր հայրենիքում իշխանապողության խնդիր, որովհետև այսօրվա իշխանությունը ամբողջությամբ դեմ է գնում պետության և ժողովրդի շահերին, բայց միշտ ասել ենք, որ բացի իշխանապողության խնդրից մենք ունենք իսկական հայկական պետությունը ստեղծելու խնդիր. Այդ պատճառով էլ այս փաստաթուղթը նոր հանրապետության հիմնադրման սասնաձևեր ճանապարհային քարտեզը կոչվում է հենց այդպես նոր հանրապետության հիմնադրման. Ինչու նոր հանրապետություն, որովհետև բազմաբես իշխանապողությունով մենք մեր բոլոր խնդիրները չենք լուծի, եթե այն արմատական պատճառները, գործոնները, որոնք մեզ հասցրել են այս օրվան, մենք արմատապես չկարողանանք բոլորս միասին համատեղ ուժերով լուծել։ Այս ճանապարհային քարտեզը ուղղված է միայն և միայն այն բանի համար, որպեսզի ցույց տա, թե շարժումը ուր է գնալու, ինչ է ստեղծելու և ինչ երաշխիքներ են լինելու, ինչպես Պարոն Գոնշյանը ասաց, ազգային ինքնիշխան ժողովրդավար պետության ստեղծումը և դրա անշրջելիությունը ապահովելու համար։ Եվ նաև նշված է այնտեղ ինչ ճանապարհներով, ինչ սկզբունքներով և ինչ ժամկետներով է դա իրականացվելու։ Դրանապանական օրեն պատկերացվում է երկու փուլ, մինչև ժողովրդի իշխանության կայացումը, այսինքն իշխանապետության իրականացումը, և դրանից հետո նախատեսվում է ըստ այս ծրագրի երկու տարվա ձևողության անցումային փուլ, որի ընթացքում այդ երեք նպատակները պետք է իրականացվեն։ Առաջին փուլի իրականացման համար ժամկետներ ասելը դա դրամապանական չի լինի, որովհետև դա շարժման ձավալումից և զորաշարժից, զորաշարժ մոբիլիզացիայի իմաստով եմ ասում, ոչ թե մարտական իմաստով, դրանից է գաղված, գաղված է այդ կազմակերպչական աշխատանքների ձավալից, ժողովրդի ներգրավումից, և մենք շատ ենք կարևորում համազգային ներուժի ներգրավումը այս աշխատանքների մեջ, այսինքն խոսքը չի վերաբերվում միմիայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այլ նաև մեր համայն արդերկրի հայրենակիցներին։ Իհարկե նրանց ներդրումը մենք պատկերացնում ենք շատ ավելի այդ երկրորդ փուլում, արդեն երբ կլինի այդ անցումային փուլում, երբ արդեն իշխանությունը փոխված կլինի և այդ նախատվյալները ստեղծելու բահն է, բահի մեջ ենք մենք կգտնվենք, այդ փուլում նրանց մասնակցությունը շատ ավելի էական պետք է լինի և կլինի, բայց նաև առաջին փուլի համար, իշխանապողության փուլի համար նրանց մասնակցությունը խիստ ցանկալի է և օգտակար։ Մեթոդների մասին մենք գիտենք, որ մեր ժողովրդի համար արդեն վաղուց ապացուցված է, որ այս վարճախմբի օրոք ընդրություններ չկան, այդ ընդրությունները միշտ գերզ են և այս վարճախմբի օրոք առաջիկա ընդրություններ գերզ է լինելու և հետևաբար հույսը դնել ընդրությունների միջոցով իշխանապողության հասնելու նպատակին, դա անիրական է։ Եվ երբ ժողովրդավարական միջոցներով փոփոխություն, այսինքն քաղաքացիների քվեով փոփոխություն իրականացնելը քաղաքական, այսինքն քաղաքացու գամքը, հավաքական գամքը իրացնելը հնարավոր չի, ժողովրդի քաղաքացիների արդար և լեգիտիմ իրավունքն է ընդվզման ճանապարհով դրսևորել իրենց պայքարը և այդ ընդվզման ճանապարհով հասնել իրական փոփոխությունների իշխանապետությանը։ Ընդվզումը իրենից ներկայացնում է քաղաքացիական անհնազանդության բոլոր միջոցները, լեգիտիմ միջոցները, իսկ եթե իշխանությունները ներկա վարճախումբը դա համաշխարհային, այսինքն միջազգային նաև իրավական նորմ է, երբ իշխանությունները բռնադիրական իշխանություններ են և բռնություն են իրականացնում իրենց քաղաքացիների դեմ, այդ դեպքում քաղաքացիները իրավունք ունեն նաև բռնության պատասխանել։ Փաստաթուղթի տակ կա 10 անհատների անձերի ստորագրություն, այդ 10-ից առաջի անունը Ջիրասեփյանի անունն է, հետևաբար Ջիրասեփյանը չի լրել և չի լրում, և այս փաստաթուղթը ամբողջությամբ ներկայացնում է նաև Ջիրասեփյանի
խորը համոզումները եւ դեսակետը։ Ազգային ազատագրական շարժման գայացումն ու ծավալումը չի ընդդատվում միմիայն փողոցային ակցիաներ կազմակերպել։ Դա կարևոր մաս է, չէ՞։ Կարևոր մաս է, բայց կարևոր շատ այլ մասեր եւս կան։ Կարևոր մասերը ներքին գազագերբացությունն է, գիտագիտ, գաղապարական եւ գազագերբչական բազում բաղադրիչներ հասունացնելն է, իրենից ներկայացնում այդ շարժման գայացումը եւ ծավալումը, եւ իհարկե ակցիաներ, բազմաբնույթ ակցիաներ, լոկալ եւ զանգվածային ակցիաներ, դա այսինքն մի անգամվա ակցիայի մասին չէ խոսքը, այլ շարժման մասին է խոսքը, եւ այդ պատճառով այսօր ոչ թե այդ ժամկետը իշխանապողության հերու է, այդ պատճառով հնարավոր չի ժամկետ նշանակել, բայց սա կենտանի պրոցես է, եւ այդ կենտանի պրոցեսը ինքը ամենօրյա, ամեն շաբաթյա, ամեն ամսվա աշխատանք է իրենից ներկայացնում։ Բանն եմ գրաշան, բայց իշխանապողության համար ժողովրդի ճնշում է պետք։ Հիմա ծրագիր կա, եթե ժողովրդը չգա, ինչ է լինի։ Մենք տեսանք հուլիս ամսվա ընթացքում, որ ժողովուրդը իր ճնշումը շատ աստուգելով սկսեց իգոց տնել։ Դե դա ասում սասնածրելուց հետո է դա, հիմա ինչ է, հիմա չկա։ Հիմա չկա չի նշանակում դա չի լինի։ Հենց մեր խոսքը դա վերստին դասմագերպելու և մոբիլիզացնելու մասին է։